Stomatologian 3 այսօր եւ վաղը խորագիրը կրող 2021 թվականի առաջին գիտաժողովը կայացավ Արմավիրի մարզում։ 2020 թվականին գիտաժողովներն ու հանդիպումները ստոմատոլոգների հետ հիմնականում կազմակերպվել էին առցանց տարբերակով, համավարակով պայմանավորված, ուստի այս տարի հանդիպմանը մասնակիցների աննախադեպ թիվն ու հետաքրքրվածությունը բնական էր, ասաց Հայաստանի Հանրապետության ստոմատոլոգների ասոցիացիայի նախագահ պրոֆեսոր Լազար Եսայանը եւ շնորհակալություն հայտնեց գիտաժողովի կազմակերպիչներին հանդիպումը հնարավոր դարձնելու համար։ Գիտաժողովի ընթացքում Հայաստանի Հանրապետությունում ճանաչված դասախոսներ եւ փորձառու բժիշկ ստոմատոլոգներ հանդես եկան զեկույցներով եւ ներկայացրեցին ստոմատոլոգիայում առկա խնդիրներն ու ձեռքբերումները։ Նախորդ տարի, ինչպես մնացած ոլորտներում եւ բնագավառներում, ստոմատոլոգիայում նույնպես դժվարություններ եղան՝ նախ համավարակը, հետո պատերազմը։ Ոլորտում առկա խնդիրներից Հայաստանի ստոմատոլոգների ասոցիացիայի նախագահ պրոֆեսոր Լազար Եսայանը առանձնացրեց կարևորները։ Բոլորիս համար շատ ծանր տարիներ 20 թվականը, այլ ավելի բժիշկների համար, սպիտակ բանակի համար, որոնք պայքարում էին այդ չարիքը, արավիրքը վերացնելու համար, խոսքը COVID-19 ինֆեկցիայի մասին է, խոսքը համավարակի, եւ առավել եւս ստոմատոլոգների համար, որոնք առաջի շարքում էին վարակյակիր դառնալու եւ հիվանդանալու գործում։ Իհարկե Հայաստանի ստոմատոլոգների ասոցիացիան մոտ 6-7 ջանոց պրոտոկոլային փաստաթուղթ հրապարակեց էջում, որտեղ հստակ ներկայացվում է մեր ստոմատոլոգիական հասարակության, թե ինչպես աշխատել, որ պատճառ չհանդիսանան սեփական անձի հիվանդանալու, ինչպես նաև պատճառ չհանդիսանան ինֆեկցիան այլ պացիենտներին տարածելու հարցում։ Եսայանն անդրադարձ կատարեց մասնագիտության ընտրության եւ Հայաստանի Հանրապետությունում ստոմատոլոգների թվի կտրուկ աճին այստեղ անտարբերություն դրսևորելն անթույլատրելի կլինի, ասաց պրոֆեսորն ու առաջարկեց խնդրի կարգավորման տարբերակներից մեկը։ Դե մի քանի տարի մենք ստոմատոլոգներ չպատրաստենք, որևէ վտանգ չի սպառնում Հայաստանի Հանրապետությանը։ Հայաստանի Հանրապետության այսպիսի փոքրիկ երկրում, փոքր ազգաբնակության թվականակի պարագայում մենք իրավունք չունենք 10,000 բնակչի մոտ արդեն հասնում ենք 20,000 ստոմատոլոգ քանակով, այն դեպքում, որ նորմատիվը համարվում է 10,000-ից 4-5 դրույք ցանկացած զարգացած երկրում, ինչպես նաև նախկինում սովետական միությունում։ Եվ այսօր լուծումը հետևյալն է, ուղղակի դադարեցնել այդ բազմաթիվ քանակի ընդունելությունը, երբ որ ես խոսում եմ անդադ մասնավոր բուհերից, խոսքը վերաբերում է, թե պայքարում են նրանց դեմ, ոչ ուղղակի քանակական առումով բուհերը, մասնագիտական, բժշկական առումով շատ են։ Եվ ես բազմիցս նշել եմ, որ գոնե բժշկական մասնագիտական կրթությունը պետք է լինի պետական մենաշնոր։ Լազար Եսայանը մեծ խնդիր է տեսնում ստոմատոլոգիական կլինիկաների օրեցօր աճի ու դրանցում օգտագործվող նյութատեխնիկական բազայի օգտագործման մեջ, խոսքը հատկապես որակյալ նյութերի ու գործիքների օգտագործման, ինչպես նաև դրանից բխող սակագնային քաղաքականության մասին է։ Տիպնից մեկը այն է, որ քանակի պատճառով դժում է որակը։ Ինչի որակը, որտեվ աշխատում ենք ցածր գներով։ Ցածր գներով այսօր կան բազմաթիվ բժիշկներ, աշխատում են ինքնաժեքի ցածր գներով, ով կարող էին զապացուցել, որ այդ պարագայում ապահովում ենք որակ։ Ատամի, այսպես ասած, ժողովրդի ներվը հեռացնել եւ պլոմբել 10 րոպեում։ Մենք ունենք այդպիսի հզոր ռեկորդային բժիշկներ, դա նորմալ չի։ Եվ այո, թեկոզ եւ նյութերի առումով նշեմ, որ բավականին արդյունավետ էֆեկտիվ նյութերի պարագայում մենք ունենք մեծ գումարների հետ կապված ծախսեր։ Մաչելի չի, ուղղակի սարսափելի մաչելի է։ Պրոֆեսոր Եսայանի կարծիքով դժվարությունների կողքին ստոմատոլոգիայում վերջին տարիներին բազմաթիվ նվաճումներ են գրանցվել, դրանք վերաբերում են ինչպես մասնագիտական աճին, սպասարկման որակի բարելավմանն, այնպես էլ տեխնիկական հագեցվածությանն ու ժամանակակից գործիքների կիրառմանը։ Նորագույն տեխնոլոգիաների ներդրումը Հայաստանում հնարավորինս որակյալ ու դյուրին դարձրեց ոլորտի աշխատանքը եւ սպասարկման մեխանիզմը։ Այսօրվա շատ կարևոր հեղափոխություններից մեկն է, երբ որ ստեղծվեց դիմացոնտային շրջանի համար նախատեսված համակարգչային տոմոգրաֆը, կոնճառագայթային սկզբունքով աշխատող, եւ ասեմ, այո, դա հեղափոխություն է։ Եվ սկզբից կարծես թե երբ որ լսում էինք դրա մասին, մեզ համար այն անհասանելի էր, մտածում էինք, երբ կլինի, որ Հայաստանում լինի։ Բայց արդեն շուտ 10 տարի մենք ունենք այդ հեղափոխության արդյունքը, եւ օրեսօր, ամեն տարի մենք
կարողանում ենք վկա լինել եւ մասնակիցը եւ կազմակերպիչը այս կամ այն շրջանում կամ կենտրոնում Երևանում դիագնոստիկ ախտորոշիչ կենտրոների բացմանը։ Այսօրվա կոնֆերանսը առաջինը այս տարի արմավիրում պատահական չէր ընտրությունը, քանի որ այս տարի մենք ծերասած հեղաշրջումներից մեկը ունեցանք նաեւ այստեղ արմավիր քաղաքում, քանի որ այսօր մենք կմասնակցենք Կոսմեռոյի ախտորոշիչ կենտրոնի բացման, որտեղ տեղակայված է Պլան 1 անգլիական կողմից ներկայացված համակարգչային տոմոգրաֆներից լավագույններից լավագույնը։ Եվ ես կարծում եմ, որ սա հենց այն հատուկ կեն ձեռքբերումներից է, որ մարզի բժիշկները ուղղակի կարծես թե շահում են եւ միաժամանակ իրենց աշխատանքներում ապահովագրում են, որ չունենան այս կամ այն բարդությունը։ Եվ ես ուզեմ շնորհավորել նաև այդ Կոսմոռի ընկերության ղեկավարությանը, որոնք կարողացան այդ այսօրվա դժվար պայմաններում իշխաս արմավիրի ստոմատոլոգների ստեղծեն այդ կենտրոնը, որպեսզի կարողանան որակական առումով մեկ քայլ առաջ գնալ։ Գիտաժողովի մասնակիցները ներկայացնվեցին նաև Կոսմոռեի դիմացնոտային 3D հետազոտություն և բժշկական կոսմետոլոգիա կենտրոնի պաշտոնական բացման։ Կոսմոռեի նույնպես այն մեծ ձեռքբերումներից է, որը ոչ միայն առաջարկում է բարձրակարգ սպասարկում, այլև ինչպես ստոմատոլոգներին, այնպես էլ արմավիրցիներին հնարավորություն է տալիս խնայել ժամանակը, կրճատել ճանապարհն ու առանց դժվարությունների տեղում օգտվել անհրաժեշտ ծառայություններից։ Նախ ինչ է Իրանից տալիս մեզ կենտրոնը։ Կենտրոնը մեզ տալիս է եռաչափ ռենտգեն հետազոտություն, որը մեզ օգնում է ախտորոշման, ճիշտ ախտորոշում դնելու համար, իսկ բնականաբար մենք գիտենք ցանկացած բուժման գրավական, դա ճիշտ ախտորոշումն է առաջին։ Նմանատիպ կենտրոններ հանրապետությունում գործում են բավականին արդեն երևի 5 եւ ավել տարիներ կան։ Եվ անհրաժեշտությունը այսպեսին էր, մենք ուղեգրով ուղղորդում էինք մեր մարզի, մեր քաղաքի բնակիչներին Երևան համապատասխան ախտորոշման կենտրոններ հետազոտություններ անցնելու համար, որպեսզի մեր ազգաբնակության համար ինչ-որ չափով հեշտանա խնդիրը, նաև մեր աշխատանքը թեթևանա և մեր աշխատանքի արդյունավետությունը և որակը լավանա, որոշեցինք ունենալ նման կենտրոն։ Մեր կենտրոնը բացված է ոչ միայն ստոմատոլոգիական ծառայության աշխատանքը թեթևացնելու, այլ նաև քիթ կոկորտ ականջաբանության հետազոտության համար, որտեղ նույն կենտրոնում հետազոտվում է քիթ, ականջ, պարանոցի ողեր, հնարավորություն է տալիս։ Բացի այդ կենտրոնում հետազոտությունից ունենք նաև կոսմետոլոգիական ծառայություն, որտեղ մեր բարձրակարգ բժիշկը, մաշկաբանը անցկացնում է բուժումներ կոսմետոլոգիական առումով, այսինքն ստոմատոլոգիան այսօր առանց կոսմետոլոգիայի ոնց որ թերի լինի մի քիչ լրացնելու համար։ Գիտաժողովը շարունակվեց ողջ օրվա ընթացքում, քննարկվեցին ամենատարբեր թեմաները։ Նման դեպք առայժմ չենք ունեցել, ճիշտ է, 14 թվականից սկսած արդեն 4-րդ կոնֆերանսն է Հայաստանի ստոմատոլոգների ասոցիացիան անցկացնում Արմավիրի մարզում, բայց նման բազմամարդ առաջին անգամն է։ Ուրախ եմ, որ նոր սերունդը, երիտասարդ սերունդը շատ ավելի հակված է և ավելի պահանջման նման միջոցառումներ անցկացնել է։ Նախկինում եթե դժվար էր, խնդիր էր, համոզելով խնդրում էինք, որ գային մասնակցեին կոնֆերանսներին, այսօր իմանալով, որ հայտարարություն կա կոնֆերանսին, մարդիկ իրենք են գալիս, իրենք են հետաքրքրված, իրենք են ուզում և թեմաները ընտրելուց, իմանալուց հետո ուզում են պարտադիր մասնակցել, որը այսօրվա մեր, չգիտեմ, միջոցառման կարևոր։ Գիտաժողովին մասնակցում էին շուրջ 200 բժիշկներ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից։